Պարոն Մարուկյան, սոցիալական ծրագրերին անդրադառնալով, դուք բազմիցս նշում էիք, որ պետք է ոչ թե այս ձևով իրականացվի, ինչպես որ այս պահի դրությամբ մինչև այժմ կառավարությունը իրականացնում է, այլ պետք է թիրախային և բոլորին տրամադրվեին գումարներ, բայց կարծես թե դրան արձագանք չկա, համենայն դեպս շարունակվում են այլ ծրագրեր, 15-րդ ծրագրի մասին խոսվեց, և այն, որ դուք նշում էիք, պետք է միանվագ գումար տրամադրվի քաղաքացիներին, չիրականացվեց։ Դուք ինչ եք կարծում, ի վերջո այս ծրագրերը կկարողանան թեթևացնել մարդկանց կյանքը, թե ամեն դեպքում դրանք արդյունավետ չեն։ Լսեք, մենք ասում էինք, որ ծրագրերը, որոնք որ հաստատվել են, արդեն հաստատվել են և մեծ հաշվով ինչ արվել արվել է, բայց այդ ծրագրերով մարդիկ, եթե ինչ-որ ձևով էլ իրենց եղած գումարները, կամ եթե չունեին էլ գումարներ, համադրել են, ապրել են մարտ ամսին, ապրել են ապրիլ ամսին, մենք հիմա մտանք մայիս ամսվա մեջ ենք, և մեր առաջարկությունը կապված է այս ամսվա հետ, և եթե հիմա գոնե օրինակ մեր առաջարկությունը ընդունեին, հիմա գումար տային մարդկանց, այդ գումարը բավարար կլիներ ամեն ընտանիքի համար մի խնդի լուծելու, մի ընտանիքը կոմունալի վարձը կտար, եթե դա կլիներ իր համար առաջնայինը, մյուս ընտանիքը տան վարձը կտար, որը վարձով ապրում, չէ ին վտարի տնից, մյուս ընտանիքը սնունդ կգներ, այսինքն ամեն ընտանիք ունի իր առաջնային կարիքը, և պետությունը չունի հնարավորություն գնահատելու այդ առաջնային կարիք։ Հիմա տեսեք, բազմաթիվ դիմումներ ունենք, որ քաղաքացիները պնդում են, որ վարձով են բնակվում և նրանց հիմա վտարում են, հիմա առաջարկում են կառավարության առաջարկել, որ կառավարությունը օրինակ հաստատի 16-րդ կամ 17-րդ ծրագիրը, որով օրինակ վարձատուին կտան գումար, որ նա չվտարի, չէ՞, որ նա էլ դրանով ապրում, չէ՞, կամ կտան այդ մարդուն գումար, որ ինքը տան վարձը տա, բայց երկու պարագայում էլ անարդյունավետ կլինի, որովհետև պետությունը էլի չի կարող բոլոր վարձով բնակվող մարդկանց գտնել, և էլի բազմաթիվ մարդիկ կմնան դուրս և կլինի ժգոյություն։ Հետևաբար ինչ է պետք անել, պետք է ուղղակի ֆինանսական աջակցություն ցուցաբերել մարդկանց, իսկ թե ինչու կառավարությունը ձայն չի անում, որովհետև որևէ ձևով դրա մերժումը չունի հիմնավորում, այսինքն ինչ հիմնավորի, որ մերժի, ասի փող չկա, պարզվելա, որ փողը կա։ Ասի պետք է սպասենք, տեսնենք հենա ինչ է լինում, դա պատասխան չի, որովհետև դա նույնն է, որ ընտանիքի հայրը գումար ունենա, երեխաները սոված լինեն, հազար ու մի կարիք ունեն, ինքը ասի, եկեք ձեր կարիքները չհոգամ, սոված մնացեք, մինչև տեսնենք ինչ է լինում, որքան կձգվի։ Եվ մյուսը, որ կա խապկանք, առայն որ եթե օրինակ բացվել է հիմա տնտեսությունը ինչ որ չափով, հա, արդեն վերջ բացվել է, всё, գնացեք աշխատեք, արդեն ամեն ինչ իր տեղը կգնի, բայց դա խապկանք է, էլի, այսինքն չկա այն ընկալումը կառավարությունում, որ այդ բացվելը չի նշանակում, որ մարդիկ իրենց բազային կարիքները կարողան հոգալ, որովհետև ըստ էության տնտեսությունը, չգիտեմ ինչ բարոկտագործեմ, էլի, տնտեսության մնացորդներն ա մնացել, էլի, այսինքն հիմա հարկեր հավաքելու պրոբլեմ կա, այսինքն ի՞նչ ա ուզում անի կառավարությունը, ուզում ա փողը պահի, որ հարկերը թեր հավաքագրվեն, դրա տեղը ինքը դնի, որպես մուտք ասի, ես լրացնում եմ եկամուտը, հա, պետության, իմ պահուստից կամ իմ ավելցուկ եղած գումարից, որտեղից մենք առաջարկում ենք ծախսել։ Միզեր կայլա փողը բաժանել մարդկանց, աջակցել մարդկանց փողով, մարդիկ իրենց կարիքները հոգան, ապրեն այդ ընթացքում, հա, այդ գումարի կեսը էլի հարկերի տեսքով հետ էր գալու պետական բյուջե։ Այսինքն մեր առաջարկը այս պահին մնում է միակ արդյունավետ լուծումը քաղաքացիների բազմաթիվ պրոբլեմներին, ես չթվարկեմ, հա, վարձով բնակվելուց մինչև կոմունալի վճարներ, և այն կոմունալ համերաշխության այդ գաղափարը, որ ասվեց, բյուջեի համերաշխությունից բարձր լավ համերաշխություն, ավելի լավ գաղափար չի, մարդկությունը չի ստեղծել, և բոլորը շատ հդմ են տպել, շատ փող են գեներացրել վերջին երկու տարիների ընթացքում, այդ փողը հիմա կա, այդ ավելցուկը կա, որից պետք է մարդկանց աջակցենք, և ես ամեր առաջարկությունը, և սա նայլ ընտրանք, ես կրկնում եմ, չենք տեսնում։ Պարոն Մարուկյան, իշխանությունից բազմիցս ասում էին, որ մեզ փողի տեղն են ցույց տալիս, բայց այդ փողը արդեն իսկ այսպես նպատակային ձևով, այսինքն ծրագրված է, թե ինչի վրա պետք է ծախսի, և իշխանությունը պետք է ռացիոնալիզմի ճանապարհով գնա, չեն կարող պարզապես այսպես տուրք տալ տարբեր հայտարարությունների, ինչպես կարծական եք։ Ես չգիտեմ ինչ նշանակում ռացիոնալիզմ, ես դեռ որևէ ռացիոնալ քայլ այս կառավարության մոտ չեմ տեսել։ Ուրեմն ճգնաժամը ինձ սկսվեց, 150 միլիարդ դրամ է հայտարարվել, որ կուղվի տնտեսությանը։ Այդ 150 միլիարդ դրամից հասանելի է դարձել մարդկանց համար 47-48 միլիարդ դրամ, որը Հայաստանի Հանրապետության ՀՆԱ-ի մոտավորապես 0.7%-ն է կազմում։ Տվյալ պարագայում, եթե համեմատում ենք այլ երկրների, թե ինչպես են պանդեմիայի տնտեսական հետևանքների դեմ պայքարում, նրանք իրենց երկրի
հնայի մինչև 10% գումար են ծախսել, որի մեծ մասը անվերադարձ, այսինքն ուղղակի անվերադարձ ներարկել են տնտեսության մեջ. Հետևաբար մնացած բոլոր հայտարարությունը, գիտեք, անիմաստ են, կապրենք կտեսնենք, թե ով է ճիշտ, հիմա էլ ակնհայտավորում ենք ճիշտ ենք, իսկ թե ինչու չի այդ առաջարկը ընդունվում, դա արդեն դրա պատասխանատուն կառավարությունն է։ Այլ բանա, որ ասեին, օրինակ, չի եղել առաջարկ, այլ բանա, որ օրինակ ասեին, չենք ունեցել ավելի լավ տարբերակ, քան, չգիտեմ, 15 բարդացված հուճուճ ծրագրերն են, որից մարդիկ դուրս են մնում, ներվայնանում, նյարդայնանում, չգիտեմ, լրացնում են, չի ստացվում, կամ լրացնում են, չի համապատասխանում, հազար ու մի չափանիշ։ Դրանք գումարած, գիտեք, նաև պետք է հաշվի առնել, որ ևս մենք 60,000 քաղաքացի մարտի 1-ից մինչև այսօր վերադարձել է Հայաստան, որոնք կրկին էլի եկամուտի նվազագույն աղբյուրներ չունեն, այսինքն սրանք են մարդիկ են մեծ մասը, որոնք գնացել էին աշխատեն գումար ուղարկեն իրենց ընտանիքներին, հիմա համ իրանք չեն աշխատում, համեն ընտանիքները, որոնք պետք է ապրեին իրանց ուղարկած գումարով, նրանք էլ են առանց եկամուտ, այսինքն պետությունը պետք է աջակցի այս բոլոր դեպքերում, և պարզա, որ պետական պարտքն էլ աճելու է, և պետական պարտքը գոնե պիտի աճեր մարդկանց աջակցելու աճվին։ Դուք ինչ եք կարծում, արդյոք այստեղ խնդիր ունենք անարդյունավետ կառավարման հետ պետական ապարատում։ Ուրեմն կառավարության տնտեսական թիմ գոյություն չունի, սոցիալական ուղղվածության հետ կապված այս ծրագրի ծերևմորը խայտառակություն է ուղղակի, այդ բազաների համադրում բան ուղղակի խայտառակություն է, հետեւաբար կարծում եմ վարչապետը ունի լուծում ազատվել այդ թիմից ուղղակի, որովհետև այդ թիմը որևէ ձևով ճիշտ ուղենիշներ չի տվել, ճիշտ որոշումներ կայացնելու համար, որպեսզի այս ճգնաժամի ժամանակ թե սոցիալականը, թե տնտեսականը մենք կարողանայինք դիմագրավել։ Ակնկալում եք հրաժարականներ այսքան նախարարների։ Ոչ, չեմ ակնկալում հրաժարականներ, ակնկալում եմ ուղղակի հեռացումներ, որ հրամանագրով ինքը հեռացնի, այդ մարդկանց ազատի իրենց պաշտոններից, որովհետև նրանք թերացել են, և ժողովուրդը հիմա գտնվում է խայտարակ ցաներ վիճակում։ Հատկապես ովքեր ես ձեզ։ Ասում եմ, տնտեսական բլոկը, տնտեսական բլոկը, սոցիալական ուղղվածությունը նույնպես, միանշանակը, ուզեն թե չուզեն, ժամանակը հիմա կանցնի, օրինակ միամիս էլ եթե այսպես թողնեն, հետևանքները շատ սուր են լինելու, և գիտեք, որևէ մեկին չի հետաքրքրելու, թե ում աշխատանքից ազատեցին։ Հիմա պատկերացեք, մեկին իր տնից վտարում են, որտեվ տան վարձը չի կարողանում վճարել, որտեվ գործազուր կա դարձել այս ամեն ինչի արդյունքում, նրան հետաքրքիր է, օրինակ, որ նախարին են ազատում կամ չեն ազատում։ Դա կառավարության վարչապետի պրոբլեմն է, ինքը իր թիմի, ինքը պետք է լավ թիմ ունենա, բայց մարդը իր առօրյա պրոբլեմի հետևից է գնալու, ինքը այդ իր առօրյա պրոբլեմի մասին է մտածում, և ես ձեզ ասեմ, ինձ էլ չի հետաքրքրիր, ում կազատեն, ում չեն ազատի, ինձ ընդհանրապես դա չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում են հազարավոր մարդիկ, որ այսօր սովի են մատնված, ում տներից վտարում են, ում գազն ու լույսն են անջատել, այս է մեզ հետաքրքիր։ Պարոն Մարուկյան, եւ այս քննադատությունների համատեքստում կարծիքներ կային, որ Լուսավոր Հայաստանը, մասնավորապես Էդմոն Մարուկյանը, թիրախավորել է ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանին, կա արդյոք նման խնդիր։ Ընդհանրապես նման խնդիր չկա, ֆինանսների նախարարը չի որոշում այդ գումարները տա թե ոչ, վարչապետն է որոշում, ֆինանսների նախարարը այդտեղ դերակատար չի, ընդհանրապես։